մենք շատ երկար ենք սպասել, երկար տարիներ։ Ես օրը մեր համար շատ մեծ տոնական օրա, երջանիկ օրա։ Դու գիտես, ոնց որ երկար սպասել ենք, որ դու աշխարհես եկել, շատ 4 տարի, 5 տարի սպասելուց հետո, դու ամենակարևորը քո կյանքում քո ցանկությունը միշտ կատարվելա։ Սրանից հետո ես ցանկանում եմ, ոնց որ մինչև օրս քո ցանկությունները միշտ կատարվելա, մի քիչ ուշերնի, բայց թող ամեն ինչը քո սրտով լինի։ Ես շնորհավոր եմ ձեր այսօրվա հուսակատարությունը, ձեզ ցանկանում եմ երջանկություն, երկար տարիների կյանք, միասին բարի գիներ եւ այդպես ամեն ինչ կյանքում չկան բարիքներ կա ձեզ։ 25 օգոստոս 2020 թվական Սուրբ Էջմիածնի եւ Սիրո Վարդագույն Քաղաք Երևանի միջև կապվեց Սիրո Կամուրջ, Սիրո Կամուրջ, որ եւ կապվեց Վազգեն եւ Էլեն Գեղեցիկ Զույգի շնորհիվ։ Օհանջանյան եւ Հովանիսյան ընտանիքներուն վաղ առավոտվանից ծնծում էր ուրախությունը, հաջողությունը, երջանկությունն ու սերը, սեր, որը օժտվեց Սուրբ Էջմիածնի Սուրբ Գայանե եկեղեցում։ Ահա եւ փաստացի սպասված ուրախությունը սկսված է 25 օգոստոս 2020 թվական։ Աչքներս լույս լինի։ Ես մենք որպես եմ մենք դու միլոս պատավանան։